Միացյալ Նահանգների նախագահը Հայաստանին հրավիրել է մասնակցելու ժողովրդավարության հարցերով գագաթնաժողովին, թե ով է հրավիրյալը ողջ օրը հնարավոր չեղավ պարզել։ Խաղաղության համաձայնագիր և Բաքվի նկատմամբ տարածքային պահանջներից հրաժարում Ադրբեջանից հերթական կոչն են ուղել Հայաստանին։ Իր ինշաֆը դա հիսեսնա չվիլմել։ Սահմանը պահող զինվորները վրանների տակ են, տեղահանվածները 25,000 դրամի հույսին։ Գլխավոր դատախազին 2 միլիոն աշխատավարձ տալու առաջարկը մեծ դժգոհությունների առիթ։ Ռուսաստանն ու Բելառուսը ստորագրել են միասնական պետության վերաբերյալ փաստաթուղթ։